Ամառ, շոգ, առատ քրտնարտադրություն։ Այս ամենը բացասաբար են անդրադառնում մեր գլխամաշկի ու մազերի վրա։ Ինչպես խնամել մազերն այս եղանակին։ Շատերը լավագույն ելքը գտնում են ամենօրյա կամ նույնիսկ օրվա ընթացքում մի քանի անգամ լոգանք ընդունելով, բայց պարզվում է, այս մեթոդով մենք վնասում ենք մեր գլխամաշկը։ Ի վերջո, ինչ հաճախականությամբ է պետք լվանալ մազերը։ Ընդհանրապես մազերը յուղոտվում են ավելի շատ ամռանը, քան թե ձմռանը, շոգ եղանակին, իսկ ամենը արտահայտիչ լինում է տղամարդկանց մոտ, քան կանանց մոտ։ Եթե մազերը շատ յուղոտ են լինում, կարելի է լվանալ երկուսից երեք անգամ կանանց մոտ։ Իսկ տղամարդկանց մոտ, եթե յուղոտ չի լինում, կարելի է լվել շաբաթական 1-2 անգամ։ Մազերի ոչ թարմ և կեղտոտ տեսքին նպաստում է գլխամաշկի ճարպագեղձի անջատումը։ Ճարպագեղձի ավելորդ արտադրությունը շատ գործոններից է կախված. տարիքը, սեռը, շոգ եղանակը, հորմոնալ ֆոնը, սնունդը, ժառանգական նախատրամադրվածությունը։ Ինչ է պետք անել մազերի թարմությունը երկարաձգելու համար։ Ամեն օր իհարկե լվանալ չի կարելի, եթե արդեն ճարահատված, ստիպված պետք է ինչ-որ առիթի եք տեղ գնալու դեպքում, դա ցանկալի արդեն լվանալ, իսկ եթե ինչ-որ կարևոր գործեր չունեք, լվանալ ինձ թվում է պետք չի։ Ամեն օր լվանալու դեպքում ճարպային շերտը վերանում է և կարող է արևից մաշկը վնասվել։ Իհարկե, հիգենան պահպանելը շատ կարևոր է։ Հաճախ մազերը լվանալ ցանկացողներին մասնագետը խորհուրդ է տալիս օգտագործել առավել նուրբ և չգրգռող շամպուններ։ Արևիկ Սարդարյան, Հովանես Մկրտչյան, Բամբեր։